Արցախում Ադրբեջանի իրականացրած էթնիկ զտումից հետո առաջին նիստում Հայաստանի խորհրդարանը քննարկում է Ռուսաստանի նախագահին Հայաստանում ձերբակալել պարտավորեցնող Հռոմի ստատուտի վավերացման հարցը։ Ընդդիմադիր խմբակցությունների նիստին մասնակցում են դա անթույլատրելի համարելու և Արցախի հարցն առաջին պլան մղելու համար։ Դրամաբանական կլիներ օրակարգում հնչեր Արցախում տեղի ունեցածի գնահատումն ու խոսվեր անելիքի մասին, ասում է Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Քաղաքական մեծամասնությունը և գործող իշխանությունը փորձում է քողարկել իր մեղսակցություն այս ազգային ողբերգությանը կամ, որ ամենավատն է, փորձել մեղքը բարտել այլոց վրա։ Մինչդեռ սա ոչ միայն սխալ է, սա վտանգավոր ու կործանարար է, քանի որ գործող իշխանությունը շարունակում է իր ազգակործան քաղաքականությունը, որի հետևանքները մենք տեսնում ենք։ ԿՊԱ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը հակագրոհի է անցնում կարծես նախապես հրահանգված սցենարով, որը գրեթե բառացի հետո կրկնում են իշխող թիմի մյուս պատգամավորները։ Դու ազգակործան ելեք, դու կապիտուլյանտ ելեք, դու հողատուն ելեք։ Դահլիճում գրքերը թեժանում են։ Լավ, հանգստացեք։ Հանգստացեք, տիկին։ Կարգելով նոր մեղավորների պատմական տգիտությունն ի ցույց դնելով, փորձ է արվում խեղաթյուրել իրականությունը, ասում է Արծվիկ Մինասյանն ընդգծելով, քաղաքական մեծամասնությունը ցույց տվեց իր իրական դեմքը։ Իսկ իրականությունը այն է, որ Արցախի հերոսական արժանապատիվ ժողովրդին դուք ինքներդ հանձնեցիք Ադրբեջանի գերիշխանությանը, ինքներդ մղեցիք մեր քաղաքացիներին, որպեսզի ստիպված սովամահ վիճակում դիմագրավեն ադրբեջանական հերոսակախմբերին, ինքներդ ձեր կառավարության ղեկավարի գլխավորությամբ հրաժարվեցիք աջակցություն ցուցաբերել, հրաժարվեցիք և մղեցիք կործանման, այս ամենով դուք փորձում եք փաթաթել, թե իբր իշխանը զավթում է տեղ ունեցել Արցախում։ Ձեր Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցաբար քանի անգամ է փորձել փախնել, թողնել իշխանությունը հեռանալ և հեռացել է։ ԿՊԱ-ական պատգամավոր Գևորգ Պապյանը պնդում է, ընդդիմությունը 3 տարի խոսել է դավաճանությունից, կապիտուլյացիայից, հողատկությունից, բայց հետո ստորագրել է թուղթ, որով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն չկա։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը հակադարձում է. Արցախի հանձնումը պաշտոնապես Նիկոլ Փաշինյանի կողմից տեղի է ունեցել Պրահայում, երբ հայտարարեց, որ Արցախն Ադրբեջանի մաս է, ինչը ոչ մեկ երբեք չէր արել։ Եվ երկրորդը, հարգելի քաղաքացիներ, եկեք ֆիքսենք մի բան, երբ 100,000 մարդ աղետի իրավիճակում է ու Հայաստանի վրա վերահաս վտանգ է, ԿՊ խմբակի միակ նպատակը կեղծ մեղավորներ նշանակելն է, իրանք թքած ունեն հայրենիքի վրա ու բացառապես հետարգրված են քաղաքական մեղավոր նշանակելով։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդդիմադիրներին սաստում է, կամ լռել, կամ դուրս գալ ազգային ժողովի դահլիճից, ավելին սպառնում է որոշում կայացնել յուրաքանչյուր ելույթից հետո անջատել նրանց խոսափողը։ Նիստի մեկնարկից կես ժամ անց միայն, երբ ելույթի հերթը հասնում է ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանին, նրա հորդորով լռության րոպե է հայտարարվում Արցախում զոհվածների և Կութի հայկական դիրքերի անձնակազմի համար սնունդ տեղափոխող մեքենայի վրա կրակոցների զոհված ծառայողի հիշատակը հարգելու համար։ Աղմկահարույց օրինագծի միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը հաստատելու հարցի քննարկման ընդդիմությունը չմասնակցեց, լքեց դահլիճն ի նշան բողոքի։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը ներկայացրեց օրինագիծը, ասած, Հռոմի ստատուտի վավերացումը սահմանում է դատարանի իրավազորությունը Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում ցանկացած ծանրագույն հանցագործություն ենթակա կլինի միջազգային քրեական դատարանի իրավազորությանը։ Այսինքն անցնող ովքեր որ նպատադրություն ունեն կամ կատարելու նման հանցագործություն, առնվազն նրանց նկատմամբ կունենա կանխարգելիչ ազդեցություն, դա մեկ, ու կարծում եմ դա շատ քիչ
վակաս արգումենտ չէ, որպեսզի վավերացման հարցը քննարկենք, եւ հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի սուվերեն տարածքում այսօր դեռ գտնվում են ադրբեջանական զինված զորաբաժանի մեջ, վավերացումը վերստին հիմնավորվում է այս տրամաբանությամբ։ Եղիշե Կիրակոսյանը նաեւ ասաց, վավերացումից հետո այն հետադարձ ուշ կունենա եւ կտարածվի նաեւ 2021 թվականի մայիսից հետո կատարված իրողությունների վրա։ Միայն քաղաքացիական պայմանագիրք խմբակցության քվեարկությամբ առանց ընդդիմադիրների մասնակցության Հայաստանի ազգային ժողովը վավերացրեց հռոմի ստատուտը 60 կողմ 22 դեմ ձայներով։ Խորհրդարանի հավակնությունից հետո փաստաթուղթը կուղարկվի Հայաստանի նախագահին, որը կպատրաստի վավերացման փաստաթուղթը։ Սրանից 60 օր հետո միջազգային քրեական դատարանի հռոմի կանոնադրությունն ուժի մեջ կմտնի։ Նարնեղ Ղուկասյան, Երկիրն Այսօր։